Բայց ինչի՞ մոցել որ ստեղ եմ։ Ու ես Արամի մոտ եմ եկել, որովհետև զանգում եմ, զանգելիս չի պատասխանում։ Արամ։ Արի գնանք, էլի ավելի լավ։ Ես ամեն ինչ շատ ճիշտ հասկացել եմ։ Հայկը ինձ ամեն ինչ պատմել է։ Դավիթ գնա։ Իմ խոսքերը կարող են քեզ այսօր ցավացնեն, բայց վաղը քեզ համար դեղ է լինելու։ Հնարավոր է, որ մենք առաջ սխալ ենք, ժամանակին դուր ենք վակել քո առաջ։ Ասում ես, որ զգում էիր ինձ այն ժամանակ, երբ որ ես դեռ չէի ծնվել, ես քոնն էի։ Իսկ ինչ եմ զգացել ես, երբ որ իմը դեռ չծնված սպանեցիք։ Արամի ու շողերի հարաբերությունները այդքան էլ պարզ չեն։ Ավելի կոնկրետ կասես։ Ճիշտ է, կարող իմ գործը չի, բայց ամեն դեպքում Վանյան, ավելի մանրամասն ինձ ասա։ Ալբերտ, արցունն է բարև։ Մենք պետք է շատ շուտ հանդիպենք։ Շատ կարևոր է, որ պապայի կտակի հետակապված։ Ես ուզում էի Արամի հետ ուղղակի խոսել։ Շատ կարևոր է։